Ո՞ւմ եք ուզում պատժեք։ Դավաճանների, սրբապիղծների, ով ուրանում է իր կրոնը, ով ուրանում է իր հայրենիքին, զինվորներին, ժողովրդին։ Բայց սովոր էինք սև տեսնել, հա՞։ Էս ինչ կարմիր բան ա, look ա։ Սա պարզապես դեռ սկիզբն է։ Կրակը նոր է վառվում։ Սևը սատանայական մարմնավորումն է, մահվան մարմնավորումն է, իսկ մեր ներկայացուցիչը մահվան դեսպան է։ Բայց ում հետևից ա եկել։ Ով որ արժանի է գնալու այնտեղ, որտեղ որ իրեն սպասում են մեղքերի քավության համար։ Շատ են այդ արժանի։ Այսինքն, սենց հիմա այստեղ կանգնել եք անցորդների մեջ, հա։ Բացարձակապես խոսքը հայ ազգը ոչնչացնողներին եւ Հայաստանը Թուրքիային սկուտեղի վրա մատուցողներին ուղղված է։ Հույսից, կրոնից զրկողներին։ Շատ սենց արեք էլի։